Հայաստանի Հանրապետության բոլոր բարձրագույն ուսումնական հաստատություններում, այդ թվում նաև Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտում մայիսի 5-ից իրականացվում է դիմորդների փաստաթղթերի ընդունելություն 21 մասնագիտությունների գծով։ Հայտերն ընդունվում են մինչև հունիսի 1-ը ներառյալ։ Բոլոր ցանկացողները պետք է նշված ժամանակահատվածում ներկայացնեն իրենց փաստաթղթերը, որպեսզի հետագայում կարողանան մասնակցել քննություններին, նշեց Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղար Սամվել Աղաջանյանը։ Գրեթե բոլոր դիմորդները թույլ կարծիք է ձևավորվել, որ եթե իրենք իրենց դպրոցներում միասնական քննության հայտ են ներկայացրել, այլևս որևէ տեղ գնալու անհրաժեշտություն չկա, դա է ձև չի։ Անպայման իրենք իրենց ցանկացած բուհում, որտեղ պետք է ցանկանում են սովորել, պետք է գան և ցածի ժամանակահատվածում անպայման հայտ լրացնեն, որպեսզի կարողանան մասնակցել իրենց ուզած մասնագիտության մրցույթին։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի բոլոր բաժինների համար, այդ թվում նաև ներբուհական քննություններ նախատեսող բաժինների, հատկացված են անվճար տեղեր։ Ընդհանուր առմամբ բուհին հատկացվել է 628 տեղ, որից 56-ը անվճար տեղերի քանակն է, որից 6-ը բանակի զորացրվածների համար է, 5-ը նպատակային, մնացածը ուրեմն 3 տեղ, 4 տեղ, 2 տեղ կապված, ասենք, մասնագիտության պահանջարկից, ուրեմն կան, բայց ամեն դեպքում նախորդ տարիների համեմատ այս տարի առաջընթաց է, որ բոլոր մասնագիտությունների գծով անվճար տեղեր արդեն ունենք։ Մի քանի տարվա ընդմիջումից հետո այս տարի բուհում կրկին վերաբացվել է սոցիալական աշխատանք բաժինը, փոխարենը փակվել են ֆիզիկա, քիմիա և սոցիալ մշակութային գործունեություն մենեջմենթ բաժինները։ Անցած տարի դիմորդների թիվը նոր քիչ է եղել, որոշել ենք, որ դրանք հայտարարություն չտանք, տանք են բաժինների վրա, որտեղ որ մարդիկ գալիս են, որ խոսքի անտեղի 3 հոգանոց կուրս չունենանք, 4 հոգանոց կուրս չունենանք, քիչ օպտիմալ որ աշխատվի։ Չնայած այն բանին, որ նախորդ տարի դիմորդների թվի նվազում է նկատվել ոչ միայն բնագիտական ուղղվածություն ունեցող մասնագիտությունների գծով, այլ նաև օտար լեզուների և պատմություն մասնագիտությունների գծով, սակայն այսօր էլ պատմություն մասնագիտության համար դիմորդները շատ են։ Պատմության համար տվել դարարքան ավելի շատ է սիրում, դա համար անվճարի հույսեր ունեմ, պարապում եմ ընդունվել։ 2012 թվականին կառավարության կողմից ընդունվել է դիմորդներին աջակցելու եւս մեկ ծրագիր, նշեց ընդունող հանձնաժողովի քարտուղարը։ Եթե երեխան ենթադրենք դիմել է Երևանի պետական համալսարանի, ասենք, պատմության բաժին եւ մրցույթից դուրս է մնացել, համալսարանում որևէ տեղ չի ընդունվել, ուրեմն հուլիսի 15-ից հետո մրցույթի արդյունքներն ամփոփելուց հետո բոլոր բուհերի թափուր տեղերի հայտարարությունը ուղարկվում են բուհեր եւ դիմորդը կարող է համալսարանից ինքը դուրս է մնացել, բայց մեր մոտ թափուր տեղ կա ընդ պատմության բաժնում, ինքը իր գործերը համալսարանից վերցնի, 2-3 օրվա մեջ գա դիմի մեր մոտ եւ մեր այդ թափուր տեղը դրանով լրանա։ Նախորդ տարիներ նման բան չի եղել։ Այս տարի բարձրացել են նաև վարձավճարները։ Ամենացածր վարձավճարը դարձել է 330,000, ամենաբարձրը 400,000։ Դա պայմանավորված ընդհանուր ծախսերի ավելացման հետ, փողի արժեզրկման հետ, բուհերը բոլորն էլ բան հսկական ծախսեր են անում, չէ՞, կրթական համակարգ պահելու, ուսումնական նյութեր ձեռք բերելու, նոր տեխնիկա եւ այլն, եւ ստեղծան տեղավորվելու խնդիր է, էլի։ 2013 թվականին միջին մասնագիտական ուսումնական հաստատության շրջանավարտների, օտար երկրաքաղաքացիների, Հայաստանի Հանրապետության երկխաղաքացիների եւ զինվորական ծառայությունից վերադարձածների համար բուհում կկազմակերպվի լրացուցիչ ընդունելություն հունիսի 25-ից հուլիսի 2-ը ներառյալ։ Միքերուստա ընկերություն լուրեր։